Դե ինչ, բոլորին բարի լույս, տեսեք հետևի ֆոնում ինչ ա կատարվում, խառնաշփոթ, ես համ աշխատում եմ, առավոտը շատ շուտ ա, ես գզգզված մազերով, բայց եթե հիմա չնկարեի, հետո էլ այդպիսի հնարավորություն չէի լինում, քանի Արտյոմը մուլտիկներ ա նայում, ես տեսնում եք, այսպես տուփ եմ հավաքում, ունենք խաղարկության հաղթող, վերջապես գիշերը մեր Instagram-յան էջի խաղարկությունը ավարտվեց, Սերինե ջան, քեզ շատ շնորհավորում եմ, ում հետաքրքիր ա, story բաժնում ունեմ տեղադրած արդյունքները, հիմա պատրաստվում եմ, փաթեթավորեմ սիրուն արջուկին, որ հուսով եմ այսօր արդեն կուղարկեմ առաքման, Սերինեի հետ ես խոսել եմ, կուղարկի տվյալները, ես ինձ միայն մնում ա ավելացնեմ տվյալներն ու տանեմ փոստային բաժանմունք, ամեն ինչ պատրաստ ա։ Աղջիկներ ջան, հիմա մոտիկից ցույց կտամ մեր արջուկին։ Տեսեք, ուրեմն ես այստեղ ունեմ նաև կիսատ աշխատանք, սա Դավիթինն ա լինելու, նմանատիպ նույնությամբ, նույն արջուկից եմ գործում, այսպիսինն էին ուզել։ Այ էսեն սիրուն արջուկ ա, չեմ բացում էլ, աղջիկներ, տեսեք, ներսից էլ եմ լոգո տեղադրել, շատ սիրուն, որտեղ նշված ա, որ ինքը ձեռքի աշխատանք ա։ Կարծում եմ մեր փոքրիկ Լինայի առաջին ձեռագործ խաղալիքն ա լինելու, թող առողջ վայելի ամենակարևոր։ Իսկ նրանք, ովքեր որ մասնակցեցին մրցույթին կամ ուշ իմացան ու չհասցրեցին մասնակցել, չնայած այդ վիդեոն բավական լավ ակտիվություն հավաքեց, ուզում եմ ձեզ ասեմ, որ մի հուսահատվեք, մի տխրեք, շարունակեք հետևել իմ էջին, որովհետև նմանատիպ խաղարկություններ պարբերաբար լինելու են։ Խաղարկություններ լինում են նաև YouTube-յան իմ էջում, վերջին խաղարկությունս եղել ա, եթե ճիշտ եմ հիշում, հունվարին, այսպես տոնական խաղարկություն էր, ունեցանք հաղթող աղջիկ։ Այդպես ավելացնելու էլ բան չունեմ, հիմա պատրաստվեմ, կամաց-կամաց փաթեթավորեմ, Արտյոմը այնտեղ արդեն կազմ պատրաստ ինձ ա սպասում, ինքը այս առաքման պրոցեսը շատ սիրում ա։ Մեր մոտ եղանակը այսօր ահավոր ա, անձրև ա գալիս գիշերվանից, շատ մռայլ ու ցուրտ եղանակ ա, բայց դա մեզ չի խանգարում, լինում ենք պոզիտիվ, լինում ենք բարի, մաղթում ենք իրար հաջողություն, չենք մոռանում օրհնել, որ օրհնվեք։ Բոլորիդ լավ օր եմ մաղթում, բաժանորդագրվեք ալիքին, իսկ ես տեսնեմ էլ երբ կարող եմ միանալ։ Աղջիկներ ջան, բարի լույս, ամսի 7-ն ա արդեն, ես որոշեցի, որ նոր տեսանյութ չեմ նկարի, կշարունակեմ։ Երեկ չստացվեց մեր փաթեթի առաքումը կազմակերպել, որովհետև մեր աշխատակիցը պրակտիկայի էր ուրիշ տեղ, այսօր եմ տանելու առաքման, իհարկե, ով որ պիտի ստանար, ես տեղյակ եմ պահել։ Ու գալիս եմ տուն, իմ համար, իմ տան գործերով եմ զբաղվում, մեկ էլ Messenger-ից նամակ ա գալիս, ինձ գրում ա մի աղջիկ, ով փետրվարին ինձանից երկու պատվեր էր էլի արել ու ուղարկում էր Ամերիկա, այսպես շատ հապճեպ պատվեր էր, մեկ օրվա մեջ եմ վերջացրել այդ պատվերը, ինձ գրում ա իմ Լիլիթը, Արտյոմ մի աղմկի, Լիլիթն ա գրում ու ասում ա, Հերմին ջան, նորից շատ հապճեպ պատվեր ա, կարող ես օգնել, քույրիկի բալիկները Ամերիկայից եկել են այստեղ, ծնունդ պիտի նշենք, ծնունդը ամսի 10-ին ա այդ բալիկի, ինքը ձեր խաղալիքներից արջուկ ա հավանել, որը որ ես պիտի առաքեի, կարելի ասել նույն իսպիսի արջուկ էր, որը խաղարկվում էր իմ Instagram-յան էջում, ուղղակի իրա այս դունչիկը մուգ բեժևի էր։ Ուրիշ տարբերություններ չկան, լրիվ նույնն են, մեկ էլ, դե սա արդեն անվանական ա։ Մի խոսքով ասում եմ, Լիլիթ ջան, ես նամանավանդ անվանական խաղալիքների համար գոնե 2-3 օր վերցնում եմ, էլի, որովհետև, հա, բազովի արջուկ գործելն իմ համար 2 ժամվա պատմություն ա, երեխեք, բայց մինչև ժամը 2-ը ես նստել եմ, որ կոմբինեզոն գլխարկը գոնե ավարտեմ, առավոտյան շուտ էլ արթնացել եմ, որ անունը գրեմ։ Փոքր աղջիկս ասում է, մամա, ժամը քանիսին ես քնել։ Ասում եմ, ժամը 2-ին, Վերգին ասում է, մի արա էլ, ինչ կլինի տենց գործեր, դու շատ շուտ կհոգնես։ Բայց քանի որ շատ արագ էր պետք պատվերը ու իմ հաճախորդուհիներից էր, Արտյոմ, ստիպված էի չհրաժարվել։ Մի խոսքով պատվերը վերցնում եմ, բախտս բերում ա, որ Արտյոմ, խնդրում եմ, մի րոպե, հա, տղես, բախտս բերում ա, որ այսպիսի արջուկ ունեի կիսատ, ամսի 10-ին պիտի իրան առաքեի, լրիվ ուրիշ տեղ, էլի Դավիթի համար էր։ Հիմա այդ արջուկը գործեցի, վերջացրեցի շատ արագ։ Արտյոմը համաձայնվեց, գնա տուն։ Արագ վերջացրեցի, մի խոսքով, աղջիկներ ջան, ես էլ առավոտը ինձ վերջացրեցի անունը, ինձ թվում ա բավական լավ ա ստացվել, դուք էլ կարող եք գնահատել։ Կարծում եմ բավական լավ ա անունը ստացվել, իմ մոտ շատ դժվար ա այս անունների պրոցեսը, նոր-նոր սովորում եմ, բայց կարծում եմ, որ վատ չի, նույնիսկ շատ լավ ա, արջուկը շատ-շատ սիրուն ա ստացվել, չափը 30 սանտի ա։ Երեխեք ջան, հարցերի դեպքում, պատվերների դեպքում կամ գրեք այստեղ մեկնաբանությունների տակ կամ անցեք իմ Instagram-յան էջ։ Հիմա միասին փաթեթավորելու ենք, էլի այստեղ սիրուն լոգո եմ դրել, անցած անգամ չստացվեց ցույց տամ, հիմա ցույց տամ, հետևի կողմում էլ այսպես անգլերեն գրված ա, որ ձեռքի աշխատանք ա ինքը, սրանք Թեմուից էի պատվիրել, 40 հատ էր մեջը ոնց որ իր փականներով, շատ-շատ հավանեցի, զարմանս ինձ, ինքը բավական հեշտ ամրանում ա, ամուր ա, տեսեք գեղեցիկ, մի խոսքով, պետք են նման բաներ, եթե ձեռքով ձեռագործ ինչ-որ բաներ եք անում, ունեցեք, սա յուրահատուկ գեղեցկություն ա տալիս։ Հիմա արջուկին պիտի հարմարացնեմ այս տուփի մեջ, ձեզ արդեն պատրաստ տարբերակը ցույց կտամ։ Վերջ, այսպիսի տեսք ունի մեր արջուկը։ Հիմա մնում ա փաթեթավորեմ իրեն։ Այսպիսի գեղեցիկ թուղթ եմ վերցրել, մյուսը իհարկե վարդագույնով եմ փաթեթավորել, դե աղջկա համար ա գնում։ Սա էլ այսպիսի, ինչ ա, սև բեժևի երանգ ա, կփաթեթավորեմ ու ես ու Արտյոմը պիտի դուրս գանք այսօր նաև։ Ուզում եմ մեր արջուկին տանեմ մազերը կտրեմ, որովհետև բավականաչափ երկարել է արդեն։ Մի փոքր արև ունենք այսօր, զարմանալի ա, չնայած սառն ա, բայց արևոտ ա։ Մի քիչ էլ կզբոսնենք, մի քիչ գնումներ կանեմ, Արտյոմն ինձ ծախսի տակ կգցի պարտադիր, մենք որ դուրս ենք գալիս, ինքը մեքենաներ պիտի հավաքի հետը տուն բերի։ Մի խոսքով, որտեղից ստացվի, քիչ-քիչ կնկարեմ, երեխեք ջան, մնացեք ալիքում։ Հիմա քանի որ էլ ժամանակ չունեմ, շատ սուղ ա ժամանակը, այս սիրունին փաթեթավորեմ։ Ավելացնելու եմ նաև այսպիսի իմ բրենդով լոգո, սա էլ եմ Թեմուից պատվիրել, երեխեք ջան, բայց խորհուրդ չեմ տալիս, այնքան էլ գոհ չեմ, համ չափն ա փոքր, ես օրինակ ավելի շատ, մի քիչ մեծ չափը կուզեի։ Ինքը փոքր չի, բայց մեծ էլ չի, կարելի է մի քիչ ավելի մեծ, ու այս անգամ ուզում եմ պատվիրեմ մեր մոտից իմ Instagram-յան այդ QR-ով, որ միանգամից պահես QR-ով ու իմ էջը բերի, միգուցե հետաքրքիր լինի։ Այսպես է, իմ բրենդն ա։ Կարծում եմ բավականին լավ ա ստացվել։ Այսպես հիմա կամրացնեմ ու կշարունակենք։ Միակ խնդիրն էն ա, որ ինքը սենց լիպուչկով ա ու ինքը շատ դժվար ա դուրս գալիս։ Տեսեք։ Սենց սիրունություն ստացանք, վերջ։ Մնաց փաթեթավորեմ, հասցեները գրեմ ու տանեմ առաքման։ Այսպիսի փաթեթ եմ ստանում, հիմա այստեղ հասցեները պիտի նշեմ և իմ, և ստացողի ու վերջ, դուրս ենք գալիս առաքման։ Վերջ, աղջիկներ ջան, իմ երկու տուփերն արդեն պատրաստ են, հետևի կողմից եմ ձեզ ցույց տալիս, լավ ամուր փաթաթում եմ, որպեսզի բացվելու ոչ մի հնարավորություն չունենա ու հիմա պատրաստվենք, տանենք, առաքենք։ Ո՞ւր ես գնում, Արտյոմ, դու։ Ավտոբուս գնանք նստենք, եթե ինչ։